Կարո Փայլան, Թուրքահայ քաղաքական եւ հասարակական գործիչ, իրավապաշտպան, ազգերի ժողովրդավարության կուսակցության կենտրոնական կոմիտեի անդամ։ Պարոն Փայլան, որքան հասկանում եմ, ձեր նախնիների իսկական ազգանունը Փալյան էր, Պոլսահայ այդ հայտնի ճարտարապետների տոհմի հետ ազգակցական կապ չունեք։ Ոչ, չունենք։ Մերն հին մականունը մենք գոմեն Կզլկեշիշյան, մենք գոմեն Անսուրլյան էր, բայց 1934-ին, երբ որ մականունները փոխվեցավ, Բետոնոսը, որ այս մագանները չպետք կորզենք, անմարդը, որ եկած Մալատյան եւ քրած ծեր մագանը Փայլանը։ Փայլան փամ։ Չովան նշանակում է թուրքերեն։ Ոչ։ Գիտեք, այս ալ հորեսի, որ նորան փոխել Անսուրլյան կամ Կզլկեշիշյան, բայց այս նշանակը, որ ան ամեն ինչ լավ է, ոչ, ամեն ինչ հիմա վատ է եւ կվատանա Թուրքիա մեջ, դժպատ է։ Այս մագանունը պետությունը մեզ է դվավ, եւ երբ որ այս խաղաղությունը չլը, այս մագանունը պիտի շարունակի։ Դուք մալացիացի եք եւ հայրիկը եւ մայրիկը այնտեղ են ծնվել, ինչով էին զբաղվում նախնիները։ Տոհմածառ ունեք, ով է այդ տոհմի հիմնադիրը, գիտեք իր մասին։ Շատ լավ գիտեմ, որ մեր ընտանիքը երկու կողմնալ 100 տարի ամնակներին մալատյացի է, բայց մեծ մայրիկս կողմը մեկ կողմը մուշեցի է, որովհետև նորան հոն ձուդում մգար, գիտեք, 1896-ներին մեկ կողմը, այո, Աբդուլհամիդցիները մերսուցին իր ընտանիքը և մալատյացած է, բայց երկու կողմնալ 100 տարի ամնակներին մալատյացի ենք։ Իսկ ինչ մասնագիտություն ունեին, ինչով էին զբաղվում։ Իմի ընտանիքս, գիտեք, վարպետներ կա շատ, եւ գոշիկականներ ունենք, երկու կողմնալ կար, հանութներ ունենար։ Իմ մեծ հայրիկը շարունակեց իր հայրիկին քորսը, եւ իմ հայրիկս նալ Մալատյա եւ Բոլիսի մեջ գոշիկի համար աշխատեց։ 15 թվականի ջարդերին Մալացիան կարծես քիչ թե շատ շրջանցեցին, հա, այդ ջարդերը, այնտեղ այդքան զանգվածային չէին, ձերոնք կարողացան պահպանել իրենց կարողը։ Մալատիային 30%-ը հայեր, Սիասպանությանը առաջ 30,000-ի մոտ հայ կար, բայց Սիասպանությանը մերջ մինակ 2,000 հայ մնաց, և ամենանշատը զավակներն են։ Իմ մեզ հայրիկս կեր, մեզ մայրիկս ալ զավակներ էին, և մինակ մնացին իրարոքդան, և ամուսնացին, 5 ալ զավակ ունեցան, մեկը իմ հայրիկսը։ Մալացիայի հայերը հիմնականում քրդախոս են, ձեր ծնողները հայերեն թրքախոս են, թրքախոս են, հայերեն չգիտեին ձեր ծնողները։ Իմ մեծ մայրիկս շատ լավ հայերեն գիտեր, շատ լավ, բայց իր ծավակներն հայերեն ծորվեց ծշպատապար, որովհետև վախ կար, իրարու հետ մեծ հայրս և մեծ մայրս իրարու հետ հայերեն հոսեր, բայց ծավակներն հետ թրքերեն հոսեր ծշպատապար։ Իմ մայրս և հայրս մեկ պարմա հայրան չի գիտեր, անոր համար իմ հայրանը սալ շատ լավ չէ։ Այս առաջին հայրան պարերը մանգաբարդեզն իմացը։ Արդեն Ստամբուլում։ Այո։ Ծնվեցիք Ստամբուլում, արդեն ընտանիքի այնտեղ տեղափոխվելուց 2 տարի անց կարծեմ, հա։ Այո։ Եվ կրթություն ստացաք հայկական կրթօջախներում, եւ մանկապարտեզ, եւ դպրոց։ Նահագրթարան 1969-ին Մալատյան Իստանբուլ գցին իմ ընտանիքս, եւ 1972-ին ես ծնացեմ, եւ անգայվարչը Եշիքյու հայացուկ արժանան գցի մանգաբարտեզ եւ նահագրթարան ամբեսյան գցինք։ Ինչ էիք երազում դառնալ, երբ դպրոցական էիք։ Գիտեք, այն դարիներն ալ 1980-ներուն շատ քաոս մը գար, հեղաշրջումը, ռազմական հեղաշրջումից հետո գար, և այն դարիներն ալ, գիտեք, 1980 հեղաշրջումն առաջ մենք մոտավորապես 80,000 հայ գար Բոլիսի մեջ կամ Թուրքիայի մեջ, բայց անգև բարչը իմ պարեկամներս և բոլոր հայարոն գեսը իսպրուկացին, որովհետև վախ կար այն դարիներն ալ, իմ հայրս ալ խորեց, որ իսպրուկ արտալ, բայց գնաց և ասա, որ ես հոն չեմ գնար ապրիլ։ Ուր էր փորձել գնաց։ Լոս Անջելես, լեզուն չէ գիտեր, ճաշերը ինձ համար հարմար չէ, ասաով և վերադարձավ նորեն, ասա, որ ես հոս պիտի ապրիմ, և մենք շարունակեցինք Բոլիս, բայց
Emin amar anega kanamsel vor es bolisi chem es manatetsien bolisi nazem pats gidek hima 15 milyon hokiga bolisi mec yev menk 60000 hokieng yev es yev bol manat eltam gohorim vor asiga im hobusi yev manatyanal gidek ispurkçe vannal ispurkçe karsnal ispurkçe mer mayrenik ne anşüşte arsahı çat gohoring շատ կարևոր է եւ արսախի խնդիրը շատ կարևոր է բայց արամ մուտքի գոմնալ կնա պետք է որ նայինք հոնալ մեր մայրենիքն է գհորինը որ պատասխանատվություն մարնենք մեր մայրենիքի համար մեր արամ մուտքի մայրենիքի համար վերջերս Թուրքի նախարարը հայտարարեց թե Թուրքիայում 2 միլիոն մահմեդականացված հայ կա 51 այդ գնահատական գնալ սա դեսակ է գնանք սա որ 3 400 կամ 500 հայգավոր հանումած չէ, որը հեմսինցի հայերը, մուսցի, սասոնցի, որովհետև հոմ մնաց են, բայց գնա մսալ, որ դիկրանակերտ ուրիշ քաղաքները միլիոնական հայգավոր, հայ պարեգան մունեսով, չեն գնա մսալ, որ 3 սերունդ առաջ մեծ մայրեկ մունեսով հայ է, բայց հայ պարեգան մունեսով գնա մսալ, որ 8-10 միլիոն հոգիկա, որովհետև եթե մեծ մայրիկ ունենաս 40-50 հատ տոնիկ ունիս, բայց հայ մահմալական հայը գրնակ սա, որ քանի մը 100,000 հոգի գա, ես մուշկացիմ, ես խոն դեսա հայրան հոսով մահմալական հոգինար այս տարիներ։ Անգան պահպանել են լեզուն։ Այո, եւ հեմ եթե հեմ շիներ, թե հարպարմը, հարպարմը գա։ Բայց հայկական ինքնություն ունի։ Այո, այո, ունին, անշուշտ է, ջաշերը, խաղերը, ամեն դեսակ։ Կարո, ինչ քաղաքականությամբ զբաղվել է, դուք այլ մասնակիտություն ունեք, որքան գիտեմ տնտեսագետ եք կրթությամբ, հա։ Այո, էկոնոմիստ մենամ եւ խորհրդարանը մեջնալ, մարդը դեսնանգով որ այս էկոնոմիի բաժնին երկլեզվո կրթության մասնին խորհրդարանը մեջնալ, բյուջե բաջետ կոմիտեի մեջնամ անգաշխադիմ եւ մարդը գտնեմ որ մինակ աս մարդը մինակ հայ չէ, ուրիշ տեսակ, այսինքն դուք պաշտպանում եք ոչ միայն հայ համայնքի իրավունքներն ու այլ նաև օգտակար եք թուրքական պետությանը, որպես մասնագետ։ Մենեջերի պրոֆեսիոնալ կարիերան Կարո Փայլանը սկսել էր Ստամբուլի համալսարանի գործարար վարչարարության բաժինը ավարտելուց հետո։ Ձգտելով օգտակար լինել համայնքին, նա իր պրոֆեսիոնալ գիտելիքները կիրառեց Պոլսի հայկական կրթօջախներում։ Փայլանը մի քանի հայկական դպրոցների ու վարժարանների տնօրեն է եղել։ Այնուհետ ստանձնել է երկլեզու կրթության տարածմանը ծառայող նախագծի իրականացման ղեկավարությունը։ Այդ նախագծի մշակումը հենց ինքն էր նախաձեռնել։ 2011 թվականին մեր հայրենակիցը անդամակցեց խաղաղության և ժողովրդավարության քրդամետ կուսակցությանը։ Ավելի ուշ դրա հիմքի վրա ստեղծված ազգերի ժողովրդավարության կուսակցության համահիմնադիրը դարձավ։ Այժմ այդ կուսակցության խորհրդի ու կենտրոնական կոմիտեի անդամ է Ստամբուլյան կառույցի փոխնախագահը։ Ազգերի ժողովրդավարության կուսակցության ցուցակով 2 անգամ մեջլիսի պատգամավոր է ընտրվել։ Խորհրդարանում աշխատում է բյուջեի և պլանավորման կոմիտեյում։ Ամուսնացած է, ունի 2 զավակ։ Հայերենից ու թուրքերենից բացի տիրապետում է նաև անգլերենի ու իսպաներենի։ Դուք աշխատել եք հայկական դպրոցներում, հայկական կրթօջախների գործունեությունն եք համակարգել։ Պատմեք ձեր այդ փուլի մասին։ Եսյուքյու բոլիսի մեջ Եսյուքյու հայոց վարժանանքացի եւ անգե վերջնալ 20 տարի վերջնալ այն Եսյուքյու հայոց վարժանանքը բարինչ է։ Այս մոտ կասեն դպրոցի տնօրեն։ Այո, այո, դպրոցի համար աշխատեցա եւ բարինչ է, եւ բոլոր հայ դպրոցների համար չանք տապեցի։ Սաբ դեսակ պամ մգար, այս նահարարներն է հոսեսա, որ երկ լեզու գրթությունը կեշ պամ մը չէ, ասիկա թշնամը մի չէ ձեզի համար, որով էտ ատում կսանք որ մեկ լեզու բիտի լլա, ամեն օքի թուրքերան բիտի սորվեսին, ոչ, զաբակ մի երկ լեզու ալ գրնալ լալ, երեկ լեզու ալ գրնալ սորվին, մեր թուրբոսները մեջը թուրքերան և հայրան գրթություն մգա, և անգներան ալ գրնալ սորվին, Մանկաբարձին ադանները 3 լեզվով գրթություն գնանք եւ 3 լեզվնա գրնան սորվել։ Երբ սկսեցի քաղաքականությամբ զբաղվել կարող։ Այս մարդկային իրավունքների համար աշխատեցա։ Բայց այն օրերը վաղ կար։ Մայրիկս, հայրիկս, ամամ մանչես, այս դուտավ մերտար, ամամ մերտար քլոդ պամուկա, ան դեսա կոսակցություններ կար։ Բայց էսալ
գհորեմ որ յա ինչու չեր կամ հոս խնդիրներ գա պետք է որ ասոր համար աշխատենք ընկերներ ունեցա համասարանն Թուրք քուրդ ընկերներ եւ միասին աշխատեցինք այս մարդկային իրավունքների համար բայց այն օրերը հրանտինք եղավ եւ սկսավ խոսել մեր բանջիկների համար կամ սահմանների համար կամ այս օրվան խնդիրների համար եւ հրանտինքի առաջնորդությամբ մենք ալ սկսանք խոսել հրանտինքին հետ աշխատացանք այս խնդիրների համար վերջը գիտենք հրանտին ինչեւ բայց այն օրը որ հրանտ մերսուսին այս կորսը ինձ համար վերջեր այն օրը վերջեր այն 2007-ին հունվար 19-ին վերջ էս չի հաշտեցա որովհետև մենք հայերը գիտենք շատ աշխատասեր ենք եւ մենք աշխատենք դրամցանք բայց վերջը քեշմարտն ու գուկա եւ ցակես աննե այսինքն 3 սերուն 4 սերուն նույն բանը ա Թուրքիա մեջ եւ սիբորինզ ինչու աշխատես ինչու դրամցայես ինչ պիտի դա վերջը քեշմարտն ու պիտի գուկա եւ աննե անորմալ պետք է հրանտին արդարության համարնալ այս հասմանտուն արտերոտեն համար հալ փորոր ինտուտուդան հավասարություն համար հալ պետք է որ աշխատես այն օրը մերջը 10 տարի եւեր էս մինակ այս կորզերի մեջն եմ տունը վաճառում ենք կահույքով ամեն ինչով առնում եմ գուցե նայեք սա մեր հյուրասենյակն է այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք առնում եմ սա մեր ննջասենյակն է այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են։ Հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին։ Վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում Հայկական հարցը եղել է ու մնում է պատգամավոր Կարո Փայլանի ուշադրության կենտրոնում։ Նա բազմիցս օգտագործել է իր կարգավիճակը համայնքի համար կարևոր խնդիրների լուծման համար։ Հենց նա է պատմության մեջ առաջին հայ պատգամավորը, ով Թուրքիայի Մեջլիսի ամբիոնից բարձրաձայնել է հայոց ցեղասպանությունը ճանաչելու ու դատապարտելու անհրաժեշտությունը։ Մեծ եղեռնի 101-րդ տարելիցի նախորեին Փայլանը պատմեց գործընկերներին Օսմանյան խորհրդարանի ազգությամբ հայ 7 պատգամավորների ճակատագրի մասին։ Գրիգոր Զոհրապին, Պետրոս Ղալաչյանին, Նազարեթ Թակավարյանին, Կարապետ Փաշայանին, Հովանես Սերենքիվլյանին, Օնիկ Դերձակյանին, Համբարձում Բոյաջյանին ձերբակալել էին 1915-ի ապրիլի 24-ին ու այնուհետ սպանել։ 1908-ին Առաջարկում եմ ձևավորել հատուկ խորհրդարանական հանձնաժողով Օսմանյան Մեջլիսի ազգությամբ հայ պատգամավորների ձերբակալության ու սպանության հանգամանքները ուսումնասիրելու համար։ Պատգամավորների մասունքները անհրաժեշտ է գտնել ու ընդունված կարգի համաձայն հողին հանձնել։ Կար ժամանակ, երբ մենք հայերս այս երկրի բնակչության 40%-ն էին կազմում, այժմ մենք 1000-րդն էլ չենք կազմում։ Դա նշանակում է, որ մեզ հետ ինչ-որ բան են արել։ Ես անվանում եմ դա ցեղասպանություն, քանի որ լավ գիտեմ, թե ինչ են արել պապիս ու նրա նախնիների հետ։ Դուք անվանեք այդ իրադարձությունները այնպես, ինչպես դուք կուզեք, բայց տվեք դրանց անուն, որ բոլորս կարողանանք առերեսվել անցյալի հետ։ Այդ բարերից հետո նախագահողը ընդհատեց Կարո Փայլանի ելույթը ու զրկեց նրան խոսքից։ Նրա բարերը համվեցին նիստի արձանագրությունից, որպես պատիժ Փայլանին 3 օրվա ընթացքում արգելեցին խորհրդարանական նիստերին մասնակցել։ Կարո Փայլանի հասցեին սկսեցին սպառնալիքներ հնչել։ Մեկ ամիս անց խորհրդարանական հանձնաժողովի նիստի ժամանակ իշխանամետ պատգամավորները նրա վրա հարձակում գործեցին ու ծեծկրտուք սարքեցին։ Հունիսին Մեջլիսը փոփոխություն կատարեց կանոնակարգի մեջ օրենքով արգելելով խորհրդարանում օգտագործել հայոց ցեղասպանություն բարակապակցությունը։ Այդ օրենքի խախտումը այսուհետ քրեորեն հետապնդվելու է։ Կարո, այժմ խորհրդարանում 3 հայ ազգի պատգամավոր կա, ինչպիսի հարաբերություններ ունեք Սելինայի եւ Մարկարի հետ։ Այո։ Ընկերներս է, Մարկարն ավելի մոտ ընկերս էր։ Որովհետեւ 5 տարի առաջ
միասին աշխատեինք, բայց հիմա Erdoğan'ın gusak sütünü meçne. Bas Erdoğan'ın Tarorinak dinamika terimesi adına hayatkineri meç. Orada da Erdoğan il gusak sütünü al inktara araç. Kitek joğurta var. Jampanlar. Bas hima jampan pohet az kaynaganların hali. İnçkinen ki markanın al ir o an gusak sütünü meçne. Anzayne. Eter kire yer markar yesayana evra horurtun kverkets. Հայտնի հակահայկական վանաձևի օկտին դրանից հետո դուք իր հետ երբ առաջին անգամ հանդիպեցիք ինչ խոսեցիք մարկանը չենքոսը կարո քրդական կամ քրդամետ կուսակցությանը անդամակցելա ձեզ համար ընտրություն էր այսինքն ինչի եւ ինչի մեջ էր ձեր ընտրությունը գիտեք իմ կուսակցությունը քրդական կուսակցությունը չէ անշուշտ Թուրքիայը շատ մեծ խնդիրն է քրդական հարց։ Նույնպես 104 տարի առաջ ամենամեծ խնդիրը հայ խնդիրն էր այն դերներում։ Հիմա էլ նույն բաները քրդերը գաբրին։ Ինձ համար քուրդ, թուրք, հայ, LGBT չփոխվիր։ Ով որ խնդիրը մեջն է, զուլում գաբրի էս ան կովն է։ Գիտեք 20 տարի իբեր իմ ընկերներս, քուրդ ընկերներս ճանաչում են հայ սեղասպանությունը եւ գսենք որ մենք շատ մեծ սխալ մրցեինք ասում կարևոր բան արա որովհետեւ անոնք չրին իր մեծ հայրիկները օրին բայց եր արարեսվելու համար իր թորնիկները գսակ որ ներողություն ասի կարևոր է կարո դուք որքանով եք անվտանգ ձեզ զգում այժմ ձեր երկրում հաշվի առնելով այն սպառնալիքները որոնք ձեր հասցեին հնչում են խորհրդանում ձեր ունեցած հայտնի համարձակ ելույթներից հետո հրանտի ճակատագիրը ձեզ չի մտահոգում անշուշտ մտահոգում եմ բայց ինձ համար չէ ես իմ զավակներուս համար մտահոգում եմ որովհետև մենք ես դեսա որ հալեբի ինձ ապրեցուս եւ առաջնորդները պետք է որ ասոնք համար մտահոգում ըլլա զավակներու համար ոչինչ ինքս ինքը համար Անշուշտ է էսալ անդեսակ երևում ուչնեմ, որովհետև քիդեմ բոլոր հայերը ինձ համար մտահոգում են եւ հարանտին քի մեզ համար տրավմա մներ եւ էսալ ան ուրավին ուչնեմ, որ երկրորդ տրավմա գաբրեցան։ Բայց քիդեք սա դեսակ բան մգն։ Եթե ասկայնականները ուժով է եւ վրատ կուքա, եթե թուն եթե քաշես եւ անցայմ մնաս, Եթե դու քեդնեն դագը մտնաս, նորան ան ասկայնագներս քեզը գտնա եւ քեզը որա պրովոկացիա մը գնա հա։ Անորոմար եսալ եթե հրանտին գսեն, եսալ սեվակ բալուկչին գսեն։ Քե սեվակ բալուկչին գիտեն։ Երիտասարդ օրը։ Երկոզար 11-ին զինմոր էր եւ 24 ապրիլին անալ նույն բանը ապրեսավ եւ սեվակ բալուկչին հայ սեղասավ բանությունը համար, հայ հնդրը համար պարմը չհոսեց։ Parma. Եթե անցայմ մնաս, ավելի վրատ կուկա։ Բայց եթե երևույթ կնես, դեթքը որ խոսիս։ Եթե խոսիս, անոնք յետ քաշան։ Էս ասիգա դեսա խորհրդարան մեջ։ Եթե երևույթ կնես, խոսիս, անոնք յետ քաշան։ Որովհետև ասկանականները վախկոտ են։ Անոնք 20 հոգի պետք է որ իր վրատ կուկա։ Կարո այժմ հայազգի падգամավորներ ունենք աշխարի, եթե չեմ սխալվում, 14 երկրների խորհրդարաններում։ Այլ երկրի հայազգի խորհրդարանականների հետ շփվում եք ինչ-որ միջազգային ձևաչափերում։ Հիմա ծանոթեցա շատերը, հոսեցա մեյլ հրգեն, մեյլով գաբունեինք, բայց թշպատը բար այս իսպրուկ չեմ, շատ չեմ գրնարարդալ։ Մեր հայրենակիցները օրինաստեղծ գործունեությամբ են զբաղվում բազմաթիվ երկրներում։ Թուրքիայի ազգային մեծ ժողովում 60 հազարանոց հայ համայնքը կարո փայլանից բացի ներկայացնում են նաև Մարկար Եսայանն ու Սելինա Դողանը։ Լիբանանում հայ համայնքին 6 падգամավորական մանդատ է ամրագրված։ Այժմ այդ երկրի խորհրդանի падգամավորներ են Ժան Օհասապյանը, Արթուր Նազարյանը, Հակոբ Բագրատունին, Շան Ջինջինջյանը, Սեփուխ Կալպակյանն ու Սերժ Թորսարքսյանը։ Վրաստանում խորհրդարանական վերջին ընտրություններում հաղթողների թվում էին Ռուսլան Փողոսյանը, Հենզել Մգոյանը և Սամվել Մանուկյանը։ Արդեն 4-րդ անգամ է սենատոր ընտրվում Ռումինիայի էկոնոմիկայի և ֆինանսների նախկին նախարար Վարուժան Ոսկանյանը։
իսկ երկրի խորհրդարանի ստորին պալատի անդամներն են ընտրվել հայ համայնքի ակտիվ գործիչներ Վարուժան Փամփուկյանն ու Սեմյոն Լուչյան Էդուարդը։ Սիրիայում անցած տարվա գարնանը պատգամավորական մանդատ ստացան Ժիրայ Ռեյսյանն ու Նորա Արիսյանը։ Իրանի մեջլիսում օրենքներ են մշակում Կարեն Խանլարյանն ու Ժորժիկ Աբրահամյանը։ Մարիոս Գարոյանը մինչև վերջերս եղել էր Կիպրոսի ներկայացուցիչների պալատի նախագահը, այսինքն երկրի երկրորդ մարտն էր։ Այժմ Կիպրոսի խորհրդարանի հայ պատգամավորը Վարդգես Մահդեսյանն է։ Իզաբել Դինգիզյանը Շվեդիայի Ռիքսդագի փոխնախագահն է, երկրի 4-րդ դեմքն է համարվում։ Ուկրաինայի Գերագույն Ռադայում փորձում է իրեն դրսևորել երիտասարդ քաղաքական գործիչ Դավիթ Մակարյանը։ Ռուսաստանի սենատոր է Արամայիս Դալլաքյանը։ Խորհրդարանի վերին պալատում նա ներկայացնում է Չուկոտկայի մարզը։ Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավորներ են Գիոմ Կասպարյանը, Ժակ Մարիլոսյանն ու Դանիել Ղազարյանը։ Ծագումով հայ գործիչներ կան նաև Միացյալ Նահանգների խորհրդարանի ստորին պալատում։ Կոնգրեսականներ Աննա Էշուն ու Ջեկի Սպիրը երբեք չեն թաքցրել իրենց արմատները։ Կարո՞ղ Արևելյան Հայաստանի հետ սերտ կապեր պահպանում եք, հաճախ եք լինում Հայաստանում։ Արևելյան Հայաստանում, որովհետև Արևմտյան Հայաստանը ձեր համար հայրենիք է։ Այո, այն շուշտ։ 6 տարի վերջին անգամը Հայաստանը եկած է 2011, հիմա դես Հայաստանը ավելի ուժով դեսա, շատ հպարտ եմ։ Մինչ այդ Հայաստան ձեր գալու առիթները համահայկական խաղերին մասնակցելն է։ Այո։ Դուք ինքներդ էլ սպորտով զբաղվում եք։ Այո, այո, այս բասկետբոլ դարիներով վերջնա։ Ձեր հասակը հաշվի առնելով հավատամ, որ բասկետբոլիստ եք, խաղալու ժամանակ գտնում եք։ Ի ոչ դժպատաբար, շատ ուզեմ, բայց դժպատաբար չունեմ, ամեն օրը լեսուն է, բազմազում մենք եւ գիտեք, մեկ օր մը Իստանբուլիստ եք, մեկ օր մը Անկարա, մեկ օր մը ուրիշ սպորտի երկրներուն։ Անհրաժեշտ չեմ գնալ հալ դժպատաբար։ Կարո՞ղ դուք երջանիկ մարդ եք։ Անշուշտ երազներ ունեի, հիմա այն երազները շատ մոդիկ չէ, որովհետև խաղաղության, հավասարության, ժողովրդավար Թուրքիայում այն օրերը մոդիկ է գոհորեի, որ սահասպանության ճանաչումը, միասնապար հավասարության մեջ գնանք ապրիլ, հաղաղության մեջ գնանք ապրիլ, բայց նորան մուտքը մեր մը գաբրինք։ Անոր համար հիմա անշուշտ է շատ հանգիստ չեմ եւ շատ մտահոգում եմ։ Այս տարիները 1914-ին շատ կլմանի։ Եվ քալդարին 1915 կլմնալ նորան։ Ավանդական մի հարց ունեմ այս հաղորդումը, միշտ ավարտում եմ նույն հարցով։ Հիշեք ձեր կյանքի ամենաերջանիկ օրը։ Այն օրը հիմա չեգավ։ Երբ որ հաղորդություն ունենք, այն օրը պիտի կա։ Ամենաերջանիկ օրը, երբ որ հաղորդություն ունենք, երբ որ սահմանության համար արդարություն ունենք, երբ որ Հրանտինքի համար արդարություն ունենք, այն օրը իմ ամենաերջանիկ օրը պիտի։ Կարո, եթե այդ օրը գա, դա նաև ձեր ջանքերի արդյունքն է լինելու։ Ես հույս ունեմ, որ կգա եւ մաղթում եմ ձեզ ուշ կամք, որպեսզի այդ օրը օր առաջ շուտ հականատեսը հաջողություն բոլոր Հայաստանի համար։